Բարև ձեզ, ձեր հետ է կրկին Հրայրը։ Այսօր անում ենք Unboxing։ Ապրես դու։ Հիմա այս սա վերջերը հերթով կհանեմ։ Առաջինը ստեղից սկսեմ, ամենամեծից։ Էս սենց բան է մաման առել Գայուշի համար, իմ քույրիկի համար, որ ինքը զբաղվի, սենց սիրուն բան է։ Հետո ստեղ էլ ինչ կա։ Մի հատ գնդակ ա, Չինաստանում շատ բաները տենց կան։ Այսպես թղթի կտոր ա, 150 դրամ տալիս ես, սենց պոկում ես, հետո գնի, օրինակ 102-ան գնի, ընդ մի հատ գնդակների տոպրակ կա։ Ընդ օրինակ գրած ա գնդակի վրա 102, ուրեմն այդ գնդակն էլ պիտի վեկալենք։ Էսի 102-ն էր մենց ընկել ու էս ա։ Սենց գնդակ ա, շահել Գայուշը։ Սենց բան կա, որ շատ արդեն տարածվել է և շատ են մարդիկ օգտագործում։ Այսպես, այսպես։ Որ գնան խանութ, էդի Ինչ ա խոսում։ Լավ, մի բան խոսում։ Էդի բասեն ու էդի բասեն ու մեզ մոտիկ լինի, հոգնածանք մի տեղից ու էդի բասենք էդի Մի քիչ ցածր ա խոսում, ես էլ չհասկացա։ Սենց բաներ, մանուշակագույն էլի Գայուշի համար։ Էս էլ երկուսիս համար ա, բայց էսի ես չեմ օգտագործում, դե իհարկե, էսի Գայուշի համար ընկավ, լավ, ոչինչ։ Իսկ էսի իմ սիրած բանը, թերմոսից ա։ Սա ստեղ նաև սենց բան ունի, մի րոպե, այս է, հատուկ բան ենք պիտի։ Օրինակ հենց հիմա կարող ջուր լցնենք, հեսա կլցնենք, բայց մի հատ բան ունեմ ասելու։ Հիմա առաջինը ուզում ենք գնահատենք ապրանքները։ Էս ինչքան ես գնահատում 10-ից 10 բալային համակարգով, Գայ։ Ո՞րն ես ուզում դու։ Ասա դու։ 10-ից 10։ Այ ապրես։ Էսի 10-ից 10 ա գնահատում։ Ու այս ասեմ, ստեղ հա, 200 դրամ։ Նորմալ էր։ Ես էսի կգնահատեմ Գայուշի փոխարեն որ լինեի 10-ից 8, չէ, լավ, 10-ից 9։ Իսկ էսի գնդակը 150 դրամ էր։ Էս էլ կգնահատեմ, այդքան էլ շատ մեծ չի ու 10-ից 7։ Իսկ էսի ինչքան էր, օրո։ Հա, 750 էր, ոնց որ։ Հա, 750 դրամ էր, այսենց բանը։ Էս էլ գնահատեմ 10-ից 10։ Լավ բան է։ Օրինակ դասատուների համար։ Իսկ էս տերմոսը արժի 1500 դրամ։ Էս սենց բան։ Հա, մոռացա նաև մեջը ցույց։ Ոչինչ էսի, այսենց բան է մեջը։ Հա, այ հիմա արդեն ջուր ենք լցնում տերմոսի մեջ, տենանք ոնց է լինելու։ Հիմա մենք խոհանոցում ենք և հանում ենք, մի րոպե էսի հանենք նոր։ Ահա, հիմա էսի դնում ենք։ Այսքանը հերիք ա, այդ չի, շատ պետք չի։ Ամեն հիմա փակում ենք և նայեմ տնանք ինչքան ա։ Անցնենք մի րոպե։ Էլի լավ ա։ Ինչքան ցածր լինի, ինչքան ցածր լինի այս բան թիվը, այնքան ուրեմն սառն ա։ Իսկ ինչքան բարձր լինի, ուրեմն այդքան բան ա, տաք ա։ Իսկ հիմա դնում ենք սառնարանի մեջ ու հետո հանում տենանք ինչ կլինի։ Մի րոպե։ Հիմա էլ բաժանորդագրվեք իմ էջին և լայքեք իմ վիդեոները։ Մի քիչ անցա, բայց էլի նույն թիվն է, էլի հեսա, նայեք, նույն թիվն է։ Լավ, հիմա խմենք, տենանք ոնց ա։ Էլի լավ ա։ Նաև հիմա չասեք առանց լվանալու խմել եմ։ Վիդեոն չէի միացրել, բայց ես լվացել էի վիդեոյից առաջ, որ հետո նոր բան անեմ, վիդեոն միացնեմ ու էլի համով ա։ Իսկ հիմա տաքը պետք չի էլ, իսկ հիմա արդեն ավարտենք մեր այսօրվա վիդեոն, կհանդիպենք մյուս կիրակի օրը, հաջողություն։